հետևյալն է իրավիճակը այս պահի դրությամբ հարաբերական անդոր է, այսպես ասենք, մարտական գործողություններ չկան, դիրքային որևէ փոփոխություններ չեն եղել, ինչպես եղել են մինչև այդ մարտական գործողությունները, այդպես էլ պահպանվել են դիրքային իրավիճակները, որևէ փոփոխություն չկան, այսքանը, եւ մնացած տեղեկատվությունները արդեն պաշտպանական գերատեսչությունը ժամանակ առ ժամանակ տալիս է ձեզ։ Ինչ իրավիճակ։ Այս իրավիճակը երեքվա զոհերով։ Բայց դուք ինչ գիտեք, ինչն է կանխվել։ Չէ, ինչն է կանխվել, տեղյակ եք, հա։ Տեսանկյունը, որ ադրբեջանական ավտոմեքենան շատ պաշտպանության նախարարության տարածած տեսանկյունը երևում է, որ ադրբեջանական պիկապը շատ հեռվից մոտենում է հայկական դիրքին։ Այսինքն ինչու չէին ռազմավարականները, չգիտեին ինչ պետք է լիներ, նախապես կանխեին, ինչ որ մի զգուշացնող կրակոց լինեին, թե այսպես ասած չկարակելու հրաման կա։ Ինչու թողեցին այդքան մոտենալ։ Լսեք ինչ եմ ասում, նման սադրիչ հարցեր խնդրում այլևս չտաք, որովհետև դուք դրանով բանակի մեջն եք կոտրում, ինչու չկրակեցիք։ Ադրբեջանական պիկապը մոտենում էր իրենց տարածքից, վերահսկող տարածքից մեր դիրքերին, որպեսզի ինչ-որ բանակցային խնդիր, այդտեղ բանակցություններ են անընդհատ ընթանում, անընդհատ։ Եկել բան են պահանջել, իհարկե մերոնք պատասխան են տուն, բնականաբար պահանջել են, որ մեր մոնք ինժեներական աշխատանքները դադարեցնեն, կան նման մի բան, մերոնք էլ պատասխան են տվել ըստ արժանավույն։ Պատասխանից էլ մարտական գործողություններ են ծագել։ Մարտական գործողություններ են անում, ասում ենք քեք արել, չենք անում, ասում ենք բախի չկրակեցիք։ Սրանից էլ ավել կրակեք։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում, բանակը իր առջև դրած խնդիրը երեք շատ հստակ կատարելա։ Շատ հստակ մեր զինվորները երեք, շատ հստակ մեր զինվորները երեք Ադրբեջանի սանձարձակությանը արժանի պատասխան են տվել։ Իհարկե մարտական գործողությունները նաև ավարտվել են մեր զինծառայողների զոհվելով, փառք ու պատիվ նրանց, բայց երեք բանակը իր առջև դրած խնդիրը փայլուն կատարել է։ Դժվարությամբ, բայց փայլուն կատարել է, եւ շատ լավա, որ այս պահին խաղաղությունն է եւ անդորը։ Մոտենում են։ Դուք զինվորական գործիչ չեք։ Որպեսզի նման բաներ, ռազմավարական դրել, մարտավարական հարցեր։ Ամեն օր այնտեղ դիրքերի ամրապնդման, ինժեներական աշխատանքների հետ կապված և բանակցություններ են, և քննարկումներ են, և կոշտ շատ խոսակցություններ են, ամեն օր դա լինում է։ Եվ այդ կոշտ ադրբեջանցի, ասում են եկեք Արցախը տանք ձեզ, ի՞նչ են պահանջում, չգիտեք ադրբեջանցիք ի՞նչ են պահանջում, ի՞նչ են պահանջում, ասում են ամեն ինչ անում են, որ մեր ինժեներական աշխատանքների այնտեղ չիրականացվեն, այնտեղ շատ լուրջ մեզ ծավալի ինժեներական աշխատանքներ են իրականացրել, իսկ դա իհարկե ադրբեջանցիներին դուր չի գալիս, և փորձում են ամեն կերպ խափանել այդ աշխատանքները։ Հիմա շարունակում են ինժեներական աշխատանքները։ Իհարկե, ինժեներական աշխատանքները կան եւ շարունակվում են։ Միջնորդություն եղել է թե ոչ։ Ոչ, որևէ միջնորդություն չի եղել, դադարեցվել է Հայաստանի Հանրապետության համապատասխան ներկայացուցիչների ուժային գերատեսչության եւ նրանց ներկայացուցիչների միջև խոսակցությունների եւ բանակցությունների արդյունքում։ Բայց ի՞նչ են պայմանավորվել, որ դադարեցվեն։ Այսինքն Այսինքն հարցը սենց է դրվել, չարունակում են կռվել զոհեր, վիրավորներ, պատերազմը դառնում է պատերազմ, էսկալացիա, թե դադարեցվում է։ Հարցը սենց է դրվում եւ դադարեցվում։ Մեր նաեւ դադարեցման մեջ ես վստահ եմ, որ մեզ դեր ունեցել մեր բանակի երեկվա ամուր դիրքերում կանգնելը եւ պատասխան հարված տալը, այդ է դադարեցման պատճառը։ Պարոն Խաչատրյան, վարչապետը նախորդին ասել էր, որ Կոռնիձորի կամուրջից այն կողմ սահմանապահներ պետք է տեղակայվեն։ Երեկ մենք տեսանք, որ կանոնավոր բանակներ գրիվ մղում, հա, ի՞նչն է խնդիրը, որ սահմանապահները չեն կանգնած եւ բանակները։ Որովհետեւ սահմանապահ զորքերը այդ հնարավորությունները, ռեսուրսները չունեն հարցակումներին, մեծ հարցակումներին կամ զորային ինչ-որ խնդիրների կատարման համար, երբ արդեն ադրբեջանական կողմից զինված ուժեր են, մինչև ատամները զինված, բնականաբար որ նրանց դեմը պետք է լինի արդեն ոչ թե սահմանապահ զորքը, այլ մեր բանակային ստորաբաժանումները, ցավոք սրտի ստիփած են բանակային ստորաբաժանումներ տանել այն վայրեր, որտեղ որ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը բանակային ստորաբաժանումներ ունի, որտեղ որ նրանց է սահմանապահ է, իհարկե համաժեք մենել է սահմանապահ լինում։ Պարոն Խաչատրյան, իսկ ինչ հնարավոր ռիսկեր կան հիմա, այսինքն վերսկսման, չգիտեմ, ինչքանով է կայուն այդ պայմանավորվածությունը, որ ձեր հետ է բերվել։ Որևէ կայունություն եւ որևէ երաշխիքներ այս պահի դրությամբ չկան,
եւ ամեն վարկյան կարող է էսկալացիա գնալ պրոցեսների, որովհետեւ ասում եմ, մերոնք դիրքային աշխատանքներ են իրականացնում ինժեներական, նրանք նույնպես աշխատանքներ են իրականացնում, կոշտ խնդիրներ են առաջանում եւ այդ կոշտ խնդիրների առաջացման ընթացքում կարող է լինել ամեն ինչ։ Իսկ արբերական ադրբեջանցիների մեր տարածքից դուրս շպրտել, որտեղ այն ամենայնիվ նրանք վեր ինքնիշան տարածքում են ինժեներական աշխատանք։ Հարգելիներս, երեք մարտական գործողություններ ունեցանք ընդամենը մի երկու ժամ, չէ՞, տեսակ արդյունքը ինչ եղավ։ Երբ որ այդ ռեսուրսները կունենանք, այդ ժամանակ այո, կարող ենք իրենց վրնդել այդ տարածքից։ Ասեմ ձեզ, տարածքից կարող ենք վրնդել, բայց դա կարող է վերածվել էսկալացիայի և մասշտաբային պատերազմի, այլ մասշտաբային պատերազմի ընթացքում բոլորիս գաղտնիք չի մեր ռեսուրսները ինչքան են, և արդյոք կարող ենք դիմակայել, թե ոչ, և ինչքան կարող ենք դիմակայել, թե չէ մարտական գործողություններ, ինչ որ բանը լոկալ խնդիրներ լուծելու համար հաստատ բանակը խնդիր չունի, կարող է մի ժամվա մեջ գուցեև այդտեղից բոլորին վտարել, բայց հետագան նաև պետք է հաշվառեն հետագան, ինչ կարելի հետագա։ Պարոն Խաչատրյան, իսկ իրենք ինժեներական աշխատանքներ իրականացնում են, այդ առաջ եկած տարածքները նաև մնում է իրենց, այսինքն դրանից առաջ են իրենք այդ աշխատանքները։ Այո, տեղեր կան, որ ադրբեջանցիները ինժեներական աշխատանքներ են անում այն վայրում, որոնք մենք համարում ենք, որ դրանք մեր վարչական տարածքներն են։ Այո, ամբողջ խնդիրը հենց կայանում է դրանում, ամբողջ սուր պրոցեսը հենց սրա մեջ է։ Եվ դա չի անդուժվելու մեր կողմից, այն ինչը մեր տարածքում է, դա պետք է լինի մերը։ Պարոն Խաչատրյան, իսկ Հայաստանի մյուս բաներում, սահմանային հատվածներում իրավիճակը, որտեղ երեք տեղեկություններ այո, սոտքի, դե իհարկե, եթե լարվում է իրավիճակը, արդեն ենթադրում են նաև ընդհանուր սահմանով լարվածություն, սոտքի հատվածում նույնպես եղել են կրակոցներ ադրբեջանական դիրքերից մեր ուղղությամբ, սակայն փառք Աստծո էսկալացիա չի եղել և ավարտվել է այդ միջադեպով։ Իհարկե էսկալացիան եթե լինում է բոլոր սահմանային հատվածներում էլ պատրաստակամության առաջին աստիճան է բերում։ Պարոն Խաչատրյան, պաշտպանության նախարարությունը երեք ասաց, որ երեկվա մարտերից հետո դիրքային փոփոխություն չի եղել, զուտ մեկ դիրքի մասին էր խոսքը, որտեղ գիտեք նախորդային ազգային անվտանգության ծառայությունը 5 կետի մասին էր խոսել, որտեղ դիրքային փոփոխություն է եղել և ենթադրաբար Հայաստանի տարածքում են ադրբեջանցիները։ Ասեք, քանի դիրքային փոփոխություն կա ի վերջո, ինչ բարելավման մասին էր ԱԱԾ-ն խոսում և հիմա արդյոք դիրքային փոփոխություն ասելով այդ մեկ դիրքը նկատում է Հայաստանի պաշտպանության։ Ես հիմա չեմ կարող ասել հստակ, որ դիրքում քանի մետր և այլ և այլ, իմ պատկերացումները ընդհանրական են և այն ինչը ես տեսել եմ մոտ մեկ շաբաթ առաջ է եղել, բայց կասեմ հետևյալ, այո, երեկվա միջադեպից հետո, մարտական գործողություններից հետո որևէ դիրքային փոփոխություններ չեն եղել, այսինքն մենք որևէ կորուստներ չեն եղել, բանակը հստակ իր խնդիրը կատարել է, գուցե բանակի այդպիսի կոշտ պատասխանը եթե չլիներ, կարող է նաև այլ դիրքային փոփոխություններ լինեին, իհարկե Ադրբեջանը հենց այնպես չեն եկել, սադրեն այդ ամենը, բայց կրկնում եմ, որ երեկվա մեր բանակի կոշտ պատասխանը, որը ավարտվեց այսպիսի հետևանքներով, բերել են նրան, որ որևէ փոփոխություն չի եղել, մեր դիրքերը որտեղ որ կանգնած են եղել, հենց այդ նույն մարտական վայրում, այս պայդրությամբ էլ այնտեղ կանգնած են մեր զորքերը։ Առաջ եկած իրավիճակն էք, չէ՞ դուք ասում։ Ես չեմ կարող ասել կոնկրետ մարտական գործողությունները, որտեղ որ եղել են, դա վարչական տարածքների որ մասը ինչքան է, բայց երեք որ փորել են մերոնք, որպեսզի այդտեղ կառուցեն համաշինական համապատասխան կառույցներ, այս պայդրությամբ են նույնքերպ շարունակում են և անելու են այդ գործը։ Պարոն Խաչատրյան, իսկ ես տեղյակ եմ, որ մի դեռևս ապրիլի սկզբին, որքանով տեղյակ եմ, այո, եկել են, դիտարկել են և գնացել են, բայց այլ արդյունքների մասին, թե ինչ եզրակացություններ են արել կամ ինչ են փաստագրել, չեմ կարող ասել։ Դե չենք կարող ասել, ինչից ենք խուսափել, ինչ իմանաս, ինչ կարա լինել այսօր առավոտյան, ինչ կարող եք ասել, որ այսօր, օրինակ ես երեկ չգիտեի վերջին ինչ է լինելու,
չենք կարող ասել, բայց տևեց ընդամենը մի քանի ժամ մարտական գործողությունները եւ ավարտվեցին։ Իսկ պարոն Խաչատրյան, հայկական թե ադրբեջանական չեն նպաստում պատերազմական գործողություններին, հաստատ զսպող դեր են ունենում։ Իսկ այդ խոսակցությունը Հայաստանն է նախաձեռնել, թե ադրբեջանական կողմ այդ մարտերի ընթացքում որտեղ է ունեցել բանակցությունը։ Դուք ինչպես տեսաք, երեք մեր զինվորներս զբաղված էին եւ ինժեներական զորքերի որոշ տորաբաժանումս զբաղված էին ամրաշինական կառույցներ սարքելով, երևում էր եւ տեխնիկան, եւ տրակտորը, եւ էքսկավատորը, եւ ադրբեջանական ուղղությունից մոտեցավ պիկապը զինվորներով, երևի արդյոք նշանակության զորքերից էին, պահանջել են ըստ երևույթին, որպեսզի դադարեցվեն աշխատանքները կամ այլ վայրում իրականացնեն այդ աշխատանքները, որին իհարկե դե իհարկե ադրբեջանցիներ պահանջել են, չէ՞, հետ գնացեք, սա մեր նա չի, մերը ձերը եւ այլ եւ այլ սադրել են։ Ամենուր քիչ պատասխան են տվել, որը վերահաճվել վեճի, որից հետո մարտական գործողություն։ Իսկ ում նախաձեռնությամբ է խոսակցություն տեղի ունեցել, որ դադարեցին մարտական գործողությունը։ Ասացիք, որ Հայաստանի ու Ադրբեջանի ներկայացուցիչների միջև խոսակցություն է եղել, արդյունքում դադարեցին։ Ո՞վ է նախաձեռնել։ Պետք է ասեմ, որ այդ խոսակցությունները իհարկե տեղի են ունենում բաների միջև, ուժային մարմինների միջև եւ նաեւ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի համապատասխան ստորաբաժանումների այդ մակարդակով է խոսակցությունները տարվել, ըստ երևույթին նրանց էլ է ձեռք տվել, որպեսզի մարտական գործողություններ չլինեն բարձ պատճառներով, այդ այս պատճառով դադարել են։ Նախաձեռնությունը չի ասացիք ու՞ն է։ Նախաձեռնությունը, այսինքն ինչ է նշանակում նախաձեռնությունը։ Նկատեմ հայկական կողմն է դիմել իրենց։ Դա չես կարող ասել։